Իսկ դուք գիտեք, որ Երևանում կան բազմաթիվ շինություններ, որոնք կառուցել են գերմանացի ռազմագերիները։ Հա, պատերազմի ժամանակ սովետական բանակը այնքան գերի էր վերցել, որ մի 20 հազարին էլ ուղարկում է Հայաստան։ Ու գիտեք Հայաստանում իրանց ինչ են անում։ Սկսում են աշխատացնել, չմոռանաս գրանցվել գիտակերտին։ Գերիները ստեղ սկսում են կառուցել ճանապարհներ, շենքեր, որոնց մեջ մենք հիմա ապրում ենք։ Լեգենդար Հաղթանակի կամուրջը, Սարալանջի էն երկար պատը, որ մինչև հիմա մի հատիկ քար վրայից չի ընկել։ Չմոռանաս լայքս դիր, լայքս։ Գիտեք, որ գերիները մենակ Երևանում չեն աշխատել։ Գյումրիում փողոցներ են սարքել, Սևանում են շինարարության մեջ աշխատել և այլ քաղաքներում։ Հայաստանում կան գերիների մի քանի գերեզմաններ, որտեղ նրանք հուղարկավորված են, մոտավորապես 300 հոգի։ Իսկ մնացած մահացածների մասին ցավոք սրտի տեղեկություն չկա։ Իսկ դուք մեկնաբանություններում գրեք, թե ինչի մասին նկարենք հաջորդ անգամ։